Բարի երեկո, դուք դիտում եք բացարթակ, այսօր խոսելու ենք Երևանի խնդիրների մասին, իմ հյուրը Երևանի ավականն ու իմ քայլը խմբակցության անդամ Նուարթ Վարդանյանն է, բարև ձեզ տիկին Վարդանյան։ Եվ այսպես ակնհայտ է, որ տեղեկատվական պատերազմ է իրականացվում Երևանի քաղաքապետի տեղակալ 2023-ին ավականու ընտրություններում քաղաքացիական պայմանագրի թեկնածու, քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանի դեմ։ Ինչ է կարծում, պատճառը ո՞րն է։ Պատճառը բնականաբար պարզ է բոլորի համար, պատճառը մրցակցության, այսինքն ես կարծում եմ մրցակցությունն է, քանի որ ես վստահ եմ, որ այդ տեղեկատվությունները, որոնք տարածվում են տարբեր մամուլների միջոցով, այլ թեկնածուների կողմից է դրդված։ Տեսեք, մոտ 9-10 ամիս կա քաղաքապետի ընտրության ավական ընտրությանը, բայց արդեն կարծես զգացվում է, որ թեժ պայքար է լինելու, որովհետև չկա օր, որ չլինի բացասական որևէ գրառում կամ Facebook սոցիալական ցանցում կամ որևէ հոդված մամուլում, եւ դրանից բացի արդեն մամուլում կան լուրեր, որ Արթուր Վանեցյանը չի բացառել, որ մասնակցելու է ընտրությանը, Լևոն Քոչարյանի մասին են նաեւ գրում։ Առաջի մասով ուզում եմ անդրադառնալ, ու այստեղ փակագծեր բացենք հասկանալու համար, ինչ է նշանակում թեժ պայքար։ Թեժ պայքարը ասելով նկատի ունենք տեղեկատվական պատերազմը, որը բնականաբար տեղի է ունենում եւ ունենալու է, թե թեկնածուների միջև է թեժ պայքարը։ Ես կարծում եմ, որ թեկնածուների միջև թեժ պայքար չի լինելու։ Ինչու՞։ Որովհետև դուք թեկնածուների աններ եք տալիս, ով է Լևոն Քոչարյանը ամենայն հարգանքով երևանցու համար։ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդին, որը ակցիաներ է կազմակերպում։ Այդտեղ ես կարող եմ բազմաթիվ այլ մարդկանց օրինակներ բերել, այլ պաշտոնյա մարդկանց երեխաների, այդքանը ես կարծում եմ բավարար չէ ընտրությունների մասնակցելու համար։ Ես չէի ունենա այդ քաջությունը, բայց եթե նա ունի… Ամեն դեպքում կարծում եք, որ նրանք լուրջ մրցակիցներ չեն լինել Տիգրան Ավինյանի համար։ Բացարձակ։ Եվ այս դեպքում այս տեղեկատվական պատերազմի նպատակը, այսինքն ուղղորդված, եթե անգամ շատ դեպքերում այդ բացասական գրառումները, հոդվածները, նպատակը ո՞րն է։ Տեղեկատվական պատերազմը առհասարակ 2018 թվականից հետո շատ ակտուալ թեմա է, բայց ես կարծում եմ մեր թիմը եփված է բավականին այս տեղեկատվական պատերազմի շրջանակներում, եւ ես չեմ կարծում, որ դա որևէ կերպ խոչընդոտելու է մեր ընտրությունների արդյունքներին։ Տիկին Վարդանյան, Երևանում կան բազմաթիվ խնդիրներ, այդ թվում նաև տարիներ շարունակ մնացած չօգտագործվող հին պատմական շենքերը։ Մանկական աշխարհի շենքը հենց հանրախանութի, հենց Աբովյան փողոցի, այդ Արամի փողոցի խաչմերուկում, Ամիրյան փողոցի վրա մոտ երկու հարկանի, եթե չեմ սխալվում, շատ գեղեցիկ շենք կա, եւ այդպիսի բազմաթիվ շենքեր։ Երևանի ավականուն այդ խնդիրները չեն մտահոգում։ Իհարկե մտահոգում են։ Այդ խնդիրների մասին ինքս բարձրաձայնել եմ բազմաթիվ անգամներ, եւ այժմ մեծ քննարկում է գնում քաղաքապետարանում ավականու եւ գործադիր մարմինների միջեւ, որ турքերի եւ հարկերի միջոցով մենք փորձենք որևէ կերպ այդ հարցին լուծում տալի վերջո, եւ ես հուսամ, որ կկարողանա կհաջողի տա մեզ։ Այսինքն ինչպիսի լուծման մասին է խոսքը։ Այսինքն եթե դուք օրինակ բերեմ, հա, ունեք շենք, որը լքված վիճակում է, բայց դուք սեփականատերն եք, որոշակի турքեր դրվեն այդ շենքի համար վճարելու, որը ձեզ կստիպի, փակագծերում կստիպի, որպեսի դուք որևէ բան նախաձեռնեք, այսինքն եթե դուք իհարկե գումար ունեք ինվեստիցիան անել հենց սեփականատերը, եթե ոչ գոնե վարձակալության տա, որովհետև այդ լքված շենքերը իսկապես մեր Երևանի դեմ քաղաղվում են։ Մետրոյի կայարանների մասին է բավական հաճախ խոսվում, տարբեր տարիներ տարբեր պաշտոնյաներ խոսել են, խոստումներ են տվել, ի վերջո հիմա նաև Տիգրան Ավինյանն է խոստանում, որ նոր կայարանները կավելանան, ի վերջո դա իրականություն կդառնա թե ոչ։ Ես վստահ եմ, որ կդառնա, այո, խոստումներ տվել են բոլորը, բայց առաջի անգամ է, որ քաղաքապետարանը այս տարի 700 միլիոն
դրա մի ներդրում է արել արդեն իսկ նախագծի մեջ, այսինքն այստեղ կոնկրետ քայլեր կան, որոնք արվել են, եւ եկող տարի կարծում եմ, որ արդեն շինարարական մրցույթ կհայտարարվի նախագիծը պատրաստ լինելուց հետո։ Եվ չմոռանամ շեշտեմ, որ կառավարությունը իր աջակցությունը հայտնել է արդեն իսկ մետրոյի նոր կայարանը սարքելու համար, որովհետև երևանցիները դառը փորձ ունեն, անգամ նախորդ քաղաքապետն էլ, նախկին քաղաքապետն էլ, չէ՞, ոչ միայն կայարանները ավելացրեց, աջապնյա կայարանի մասին էր խոսում, հայրենիքի էստակադայի մասին էր խոսում, բայց միևնույն է, էլի ծրագրերը մնացին թղթի վրա, այդ դառը փորձը հաշվի առնելով մի քիչ վատատես են մարդիկ։ Ես հասկանում եմ, եւ արդարացված է վատատես լինելը ժողովրդի տարբեր հարցերում, ոչ միայն մետրոյի, բայց ուզում եմ շեշտել, որ 700 միլիոն դրամը դա լուրջ գումար է, որը արդեն իսկ տրամադրվել է նախագծի համար։ Օղակաձև զբոսայգում են իրականացվում կրպակների, սրճարանների ապամոնտաժման աշխատանքներ, անդիմադիր մամուլը գրեց, որ դրանք իրականացվում են, այսպես ասած, ոչ բոլորին է օրենքը վերաբերում, այսինքն այս մեկին կարելի է, այն մյուսին չի կարելի։ Ինչ սկզբունքով են դրանք ապամոնտաժվում։ Նախ ինձ համար շատ ուրախալի լուր է, որ վերջապես մենք կարողանում ենք ազատագրել այգին, այսպես ասեմ, բայց ցավոք սրտի ազատագրում ենք հետևյալ նորմերով, այսինքն որոնք որ չունեն իրավական թույլտվություններ քաղաքապետանից եւ այլն, եւ մենք կարողանում ենք այդտեղ որոշակի աշխատանքներ տանել, բնականաբար ապամոնտաժվում են։ Այն տեղերում, որտեղ իրավական առումով ամուր են, պինդ են իրենց հիմքերը, ցավոք սրտի դեռ չեն կարողանում արդարանալ, բայց ես այստեղ արդյոք տվելով կուզեմ կոչ անել բոլոր այն սեփականատերերին, ովքեր որ, այո, միգուցե իրավական առումով ամուր է հիմքերը, բայց իրենց կոչ անեմ, որ քանի որ մենք սկսել ենք, ես ուզում եմ այս աշխատանքը բոլորիս վերագրել, հա, երևանցիներին, նաև քաղաքացիներին, սկսել ենք այս աշխատանքը ազատագրման այգիների, ես կխնդրեմ իրենց կոչով, որպեսզի իրենք իրենց կամքով դա անեն, եւ ես կարծում եմ, որ դա հրաշալի նվեր կլինի իրենց հետագա սերունդների համար, այսինքն միայն հպարտություն կառաջացնի որևէ մի երեխայի համար, որ ասի, գիտեք ինչ, այստեղ պապիկս ուներ շինություն, ինքը կամավոր հրաժարվեց վերադարձնելով այգին ինձ։ Կարծում եք հասարակության ինչ-որ մի հատված կգնա այդ քայլին։ Ես լիահույս եմ, այո, ինչու ոչ։ Տիկին Վարդանյան, շատ խոսվում է նաև տրանսպորտի խնդրի մասին, որը տարիներ շարունակ սերնդե սերունդ փոխանցվում է, բայց այսօր էլ մենք Երևանում ունենք թաղամասեր, որտեղ մարդիկ ստիպված են օգտվել մարզերից Երևան եկող ավտոբուսներից կամ գազելներում մի կերպ խցկվելով հասնել իրենց նախընտրած վայրը։ Վերջապես մենք կունենանք քաղաք առանց գազելների եւ նորմալ տրանսպորտով։ Ցավով պետք է նշեմ, որ ոչ միայն Երևանում, այլ երևի թե սա մշակութային մտածողության խնդիր է։ Մենք բոլորս եւ մեր տներում ենք այդպիսին, եւ մեր բակերում, եւ այսինքն մեր հայրենիքի ճանապարհների վրա մենք կարկատան, այդ կարկատան անելը, ես չգիտեմ դա ինչից է գալիս, երևի ունի իր հիմքերը, բայց նույնը եղավ նաեւ տրանսպորտի հետ, որ երկար ժամանակ, այսինքն կառավարությունը 2018 թվականից հետո ասում էր, որ եկեք հիմքը փոխենք տրանսպորտի եւ սպասենք, որ ամբողջությամբ, այսինքն մի օրում գանք մի հատ ծրագրի, որ մի օրում ամբողջ տրանսպորտային համակարգը փոխվի, բայց նախկին քաղաքապետը որոշեց, որ մասամբ կարող է խնդիրը լուծել, այդ իմ ասած կարկատանն է, որը ինձ համար ընդունելի չէ, եւ այդ պատճառով է, որ հիմա մենք կրկին կանգնած ենք խնդրի առաջ, բայց ես վստահ եմ, որ հիմա, այսինքն, նույնպես կառավարությունը ունի ցանկություն աջակցելու, որպեսզի մենք կարողանանք զրոյից նոր տրանսպորտային համակարգ հիմնել։ Հուսանք, որ այս անգամ կհաջողվի կառավարությանը եւ Երևանի քաղաքապետարանին։ Ձեզ մտահոգող ամենակարևոր խնդիրներից մեկը դա թափառող կենթանիների հարցն է։ Փրչիկը, որ ձեր ընտանիքում է, ձեր տանն է ապրում,
հուսալի ձեռքերում է, բայց ինչ անել, որ թափառող մյուս կենթանիները ևս լինեն հուսալի ձեռքերում։ Այստեղ պետք է նաև նշեմ, որ ես համացանցում տեսա գրառումներ, որ մարդիկ բողոքում են, որ շները գիշերը հարձակվում են, կծում են, այն ոնց անել, որ մարդն ու կենթանին բարեկամանան։ Ես այստեղ պարտադիր կուզենամ շեշտել նաև բնակիչների համար այս կոնտեքստում, այսինքն շուն մարդ հարաբերությունների, եւ ցավով պետք է նշեմ, որ նորից վերադառնամ մեր լեզվամտածողության եւ մշակութային խնդրին, այն է, որ նույնիսկ վատ արտահայտությունները մեր լեզվի մեջ, բոլոր վատ արտահայտությունները եւ համեմատությունները կապված են շան հետ։ Եվ ես չգիտեմ ինչու է այդպես, օրինակները բազմաթիվ են։ Ես կարծում եմ, որ միակ ձևը լուծելու այս հարցը օրենքի փոփոխությունն է, որ մենք պատրաստել ենք, այսինքն շների հանդեպ դաժանության մասն է խոսքը, կենդանիների օրենքով պետք է պատժվեն մարդիկ, ովքեր որ վնասում են անմեղ կենդանիներին, իսկ ինչ վերաբերվում է համայնքին կամ կառավարության, ընդհանուր համալիր լուծում պետք է տրվի, եւ ես կարծում եմ, որ այն աշխատանքը, որը կատարվում է, լավ է, բայց բավարար չէ, որն է ստերջացումը եւ ստերջացման միջոցով գլխականակ, այսինքն քանակը ապահովելը, որպեսզի չբազմանան։ Ես կարծում եմ, որ մենք պետք է կացարաններ ունենանք, ինչպես բոլոր ցիվիլ եվրոպական երկրներում են այդ կացարանները, եւ մեր շները այնտեղ ապրեն ապահով, ինչպես փրչիկը իմ տանը։ Այս դեպքում տեսեք այդ դժգոհությունը, որ մարդիկ բողոքում գիշերային ժամերին շատ են, չգիտեմ, հարցակվում են մարդկանց վրա, այդ խնդիրը պիտի լուծել, որովհետեւ որ այսպես ասած բարեկամանան մարդու կենդանին, ոչ թե մեկը մյուսից վախենա, փախչի։ Տեսեք, այստեղ այո, կացարանի հարցը կանգնած է, բայց մի օրինակ կարող եմ բերել։ Վերջերս հռոմում էի եւ այնտեղ շատ էի, այսինքն այս անգամ լրիվ համայնքի աչքերով էի փորձում նայել հռոմում, ինչերն են ճիշտ արված, ինչերը ոչ, ինչը կարելի է օրինակ վերցնել որպես, և բնականաբար հռոմ չեք գտնի գետ մեկ շուն փողոցում շրջող, և հարցնում է ինչպես է կարել, ասացին, որ 30 տարի առաջ մեր մոտ էլ էր շրջում թափարող բավականին շատ շներ կային և այլն, ասացի մեկ այլ հարց տվեցի, ասացի, եթե ձեր բնակիչներից մեկը շանը բաց է թողնում տնից, ինչ է իրան սպասվում, և ամոթալի էր ինձ համար իհարկե, բայց իմ իտալացի ընկերները ժպտալով հարցը ստիպեցին ինձ կրկնել, որովհետև չհասկացան, թե ինչպես, ասաց, իսկ ոնց հա բաց թողում տնից, ասի դե այդպես շունը ծեր է, այլևս շանը չի ուզում, նա ասաց, որ մեր մոտ, այսինքն դրա համար ազատազրկում է հասնում, քանի որ բոլոր շները չիպավորված են և հաշվառված են, ոչ ոք չի կարող նման բան անել, բացի գումարը, որը որպես տուգանք մուծում է բնակիչը, նաև իրեն հասնում է բանտարկություն, այսինքն այսպես խիստ է դրված կենդանիների հանդեպ վերաբերմունքը այնտեղ։ Ես վստահ եմ եվրոպական շատ երկրներում այդպես կլինի, որովհետև ես որևէ այլ երկրում, որևէ այլ քաղաքում չեմ տեսել թափառող կենդանի։ Այո, հռոմից խոսեցիք, դուք հռոմում նաև ապրել եք, ինչ կա հռոմում, որ կուզեք տեղափոխել Երևան։ Ինձ շատ էին հարցում, երբ այնտեղ ապրում էի, միշտ ճպիտը դեմքիս, ինձ ասում էին ընկերներս, այ ի՞նչն է, որ հռոմում դու սիրում ես, որովհետև իհարկե հռոմը հրաշք քաղաք է և ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ իրեն ասում են նաև բաց երկնքի տակ, այո, թանգարան իր հուշարձաններով եւ այլն, բայց ես միշտ ասում էի սերը, այսինքն այն թեթևությունը ու այն սերը, որը մթնոլորտում կա, դա անհնար է, որ մարդ գնա այնտեղ ու չզգա, եւ ամենաշատը կուզեի, որ դա լիներ Երևանում իհարկե։ Դա է արդյոք պատճառը, թե իրոք սիրո պակաս կա, որ դուք գրեթե ամեն առավոտյան Facebook սոցիալական ցանցի ձեր էջում սերեք խոստովանում ձեր հետևորդներին։ Ես
որպես անհատ, որպես Երևանի, Հայաստանի բնակիչ, որպես քաղաքացի, ես կարծում եմ, որ իմ չափաբաժնով, որպես, այսինքն, մի ամբողջ օրգանիզմի մի բջիջ, ցանկանում եմ առողջ զարդնել եւ այդ առողջությունը եւ երջանկությունը եւ սերը փոխանցել մեկ այլ բջի, որովհետեւ միայն այդ կերպ կարող է օրգանիզմը առողջ լինել։ Եվ ես կցանկանայի, որ բոլորս սիրով արթնանայինք եւ իրար սեր մաղթեինք եւ այդպես ապրեինք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ իմ հյուրը Երևանի ավականու իմ քայլախմբակցության անդամ Նուարթ Վարդանյանն էր, շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։